Մինչև այդ ես համարում եմ, որ ճիշտ չէի ընկալում այդ ամուսնական կյանքը, որովհետև երբ օրինակ ինձ ասում էին ամուսնացի, ես ասում էի օրինակ չեմ պատրաստ չեմ, ասում էին ինչի, դե ասում եմ ամեն շաբաթ միտեղ եմ գնում։ Շաբաթվա մեջ 5 օրը ստեղ տունը չեմ ելնում, չէ՞։ Ու ես հետո հասկացա, արա, ասում չեմ կարող ասում, տենց ու ոնց ամուսնանամ, չէ՞։ Որտեղ։ Արա հետո ասում, արա կնոջս հետս կտանեմ։ Արա մի վայրկյան ասում եմ, բայց եթե ամուսնանամ մեկի հետ, ում դա դուր գա։ Չնայած որ հիմա օրինակ շատ տեղեր սենց մեկ-մեկ էլ լինում է, սենց տեսնում եմ ինչ-որ մի հատ գեղեցիկ աղջիկ է, որ նայում եմ ես իմ սա ես մարդու ուշքը միտքը ես իմ այդ բրենդ բան։ Հա գիտ կարևոր է այդ ընկալումը արդեն մոտս փոխվել է, ասում արա, փաստորեն ես կարամ ամուսնանամ։ Ու կինս, օրինակ, Քեզ հետ լինի, օգնի։ Ինքը կարա գա նկարի, օրինակ, Անի ջան, չգիտեմ, ինքը իմ հետ կարա գա։ Լավ եմ զգում, որ եկել եմ այդ գիտակցման ու այդ ձևով եմ արդեն մոտենում, որտեվ եթե այն առաջվա պես մտածեի, որ ասեի, բայց եթե ես ամուսնանամ, պետք է արդեն տունը մնամ, անկեղծ կբաժանվեի։ Չեմ կարա, ինձ որ սենց բռնես, սենց տանս գցես մի հատ ինչ որ վանդակի մեջ, ասես դու արդեն պետքա տունը։ Մտածում եի հենց ամուսնանամ, այդ ամեն ինչը կորելու։